Դաժան հետապնդումների պատճառով 3 տարի առաջ Չեչնիայից Հայաստան փախած Սալման Մուկաևին Հայաստանի իշխանությունները ոչ բախստականի կարգավիճակ են տալիս, ոչ էլ թույլ տալիս մեկնել Ֆրանսիա։ Հայաստանի միգրացիոն ծառայությունը ընդունելով, որ Չեչնիայում իսկապես խախտվել են Մուկաևի իրավունքները, նրան փախստականի կարգավիճակ չի տվել, պնդելով, թե Ռուսաստանը մեծ երկիր է, կարող է այլ շրջան վերադառնալ, ապա Ֆրանսիայի մուտքի վիզա ստացած 40-ամյա տղամարդուն Զվարթնոց օդանավակայանում թույլ չեն տվել դուրս գալ երկրից, պատճառաբանելով, թե նա հետախուզվում է Ռուսաստանի կողմից։ Это однозначно равносильно смерти. Они мне сказали, если кто-либо узнает, Հետ գնալը մահվան հավասար է, ինձ ասացին, եթե որևէ մեկն իմանա այս մասին, ապա քեզ կսպանենք։ Առաջին դեպքը չի, երբ նման դեպքերում սպանում են մարդուն։ Հայաստանի միգրացիոն ծառայությունը մերժման հիմքերը չի պարզաբանում։ Հանրային կապերի պատասխանատուն Էլի Դավթյանը միայն պնդեց, թե մերժումը հիմնավոր է, իսկ մանրամասները չեն հրապարակում ելնելով ապաստան հայցողի շահերից։ Եվ նույն ապաստանի և փախտականների մասին օրենքը արգելում է լիազոր մարմնին որևէ ապաստան հայցողի մասին որևէ տեղեկություն փոխանակել իր ցակման երկրի կամ մշտական բնակության երկրի իշխանությունների հետ։ Այժմ Մուկաևը դատարանում է բողոքարկում իրեն ապաստան չտրամադրելու որոշումը, վաղն առաջին նիստն է։ Թեև Հայաստանի իրավապահները ստացել են Մուկաևին արտահանձնելու Ռուսաստանի միջնորդությունը, բայց քանի դեռ գործը դատարանում է, նա կմնա Հայաստանում, բայց եթե դատարանն էլ մերժի, ապա նրան կարտաքսեն Չեչնիա։ Տղամարդը կարծում է, որ հայրենիքում իր կյանքին վտանգ է սպառնում, այնտեղ արդեն իսկ խոշտանգման է ենթարկվել։ Вечером приехали, забрали. И уже в участке меня пытали. Երեկոյան եկա տարան ինձ ոստիկանական բաժանմունք, ծեծում էին, տանջում էլեկտրականությամբ, գլխիս տոպրակ էին հագցրել, խեղդում էին, մի խոսքով, ինչ հնարավոր է արել են։ Մուկաևին Չեչնիայում մեղադրում են ապօրինի զենք զինամթերք պահելու համար։ Մեղադրանքի հետևում, սակայն, մեկ այլ պատմություն է։ Իրավապահները նրան կասկածում են միասեռական լինելու մեջ, իսկ այնտեղ նույնիսկ հանրապետության ղեկավարը Ռամզան Կադիրովն է անձամբ դաժանաբար հետապնդում սեռական փոքրամասնություններին, բազմաթիվ պատմություններ կան նրանց անությունների խոշտանգումների մասին։ Չեչնիայում ոստիկանների ձեռքի տակ է հայտնվել Մուկաևի ու մի կնոջ նամակագրությունը, պատմեց, որ սկզբում զանգել են, ապա եկել իր հետևից։ Արդեն ոստիկանությունում ցույց են տվել նամակագրությունից մի հատված։ Это был один чат, где, ну, мы там просто обсуждали разные темы, могли встретиться тоже. Դա մի չաթ էր, որտեղ ուղակի տարբեր թեմաներ ենք քննարկել, ոչ մի արտասովոր բան։ Ինձ նամակագրություն ցույց տվեցին, թե իբր ես այդ կնոջ հետ քննարկել եմ միասեռականության թեմաներ։ На тему гомосексуализма. Երկու օր շարունակ խոշտանգելուց հետո դատարկ թղթեր տվեցին, թե ստորագրի, այլ ելք չունեի, ստորագրեցի, հետո ասացին, թե քեզ կմեղադրենք զենքի հոդվածով, բայց դու պետք է համագործակցես մեզ հետ, պատմում է այժմ Հայաստանում թաքնվող տղամարդը։ Я эту бумагу тоже подписал о том, что я буду знакомиться на сайтах. Ստորագրեցի, համագործակցության համար դատարկ թուղթ տվեցին, ստորագրեցի, հետո արդեն իրենք գրեցին, որ ես կայքերով պետք է ծանոթանամ միասեռականների հետ, պետք է նրանց մոլորեցնելով տանեմ մի գաղտնի բնակարան, որտեղ տեսանկարանող սարքեր կլինեն, նրանց ծուղակը կգցեմ։ Մուկաևին սակայն հաջողվում է փախչել Չեչնիայից։ Հայաստանում արդեն հույսեր ուներ, որ ապաստան կստանա, հետո կտեղափոխվի Եվրոպա։ Մուկաևն աբսուրդ է որակում միգրացիոն ծառայության մերժումը, թե Չեչնիա գնալու փոխարեն կարող է մեկնել Ռուսաստանի այլ հատված։ Կանաբար աբսուրդ է, շատ դեպքեր կան, երբ մարդկանց Եվրոպայից արտաքսել են, օրինակ Ռուսաստանի հյուսիս, հետո իրենց հետևից Չեչնիայից հասել էին, տարել հետ։ Այնտեղ հնարավոր չէ դիմակայել ոչ տեղական ոստիկանությանը, ոչ էլ դաշնային մարմիններին, ոչ մեկը չի կարող մակայել։ Երկրի որ կետն ուզենան կհասնեն եւ մարդուն կձերփակալեն։ Մուկաևի փաստաբանը կարծում է, որ Հայաստանի իշխանությունները պարզապես չեն ցանկանում դեմ գնալ Ռուսաստանին։ Միգրացիոն ծառայությունը հաստատված եւ արժանահավատ է համարում անձի կողմից ներկայացված բոլոր տվյալները իր նկատմամբ խոշտանգումների վատ վերաբերմունքի ու իր կյանքին սպառնացող ռիսկերի վերաբերյալ։ Հասմիկ Պետրոսյանը վկայակոչում է ՄԱԿ-ի փախստականների կոնվենցիան եւ Հայաստանի օրենքները եւ ընդգծում Սալման Մուկաևի դեպքը հենց վերաբերում է դրանց պահանջներին։ Հայաստանի օրենսդրության համաձայն փախստական է համարվում այն օտարերկրյա քաղաքացին, որը ռասայական, կրոնական, ազգային, սոցիալական որոշակի խմբի պատկանելության կամ քաղաքական հայաստան ների համար հետապնդման ենթարկվելու հիմնավոր երկյուղի հետևանքով գտնվում է իր քաղաքացիության երկրից դուրս եւ կամ նույն երկյուղի պատճառով չի ցանկանում օգտվել իր քաղաքացիության երկրի պաշտպանությունից։ Նաև օտար երկրացիների իրավունքների պաշտպանությամբ զբաղվող Արթուր Սաքունցը Հայաստանի իշխանություններին հորդորում է ապաստան տալ Չեչնիայից փախած քաղաքացուն, ընդգծելով Ռուսաստանն արտաքսվել է Եվրոպայի խորհրդից մարդու իրավունքները խախտելու համար։ Այս դեպքում ևս չկա որևէ երաշխիք, որ Մուկաևը կրկին չի ենթարկվի խոշտանգման։ Կարող է ենթարկվի արդատական մահապատժի,
Հայաստանի դատախազությունը մանրամասներ չի փոխանցում Մուկաևի հետախուզման վերաբերյալ, չկան նաև տվյալներ, թե Ռուսաստանի կողմից քանի այդ երկրի քաղաքացի է հետախուզվում Հայաստանում։ Հայտնի է միայն մի քանի դեպք, երբ հայաստանյան իրավապահներն անցած մեկ տարում մի քանի ռուսաստանցի ակտիվիստի և դասալիքի են ձերբակալել, ապա ազատ արձակել, բայց այդպես էլ նրանց չեն արտահանձնել։ Իրավապաշտպան Սաքունցը հորդորում է զերծ մնալ Ռուսաստանի որևէ քաղաքացու արտահանձնումից, հակառակ դեպքում ընդգծում է, դրանով Երևանն ինքն իր հերթին կխախտի մարդու իրավունքները։